Was kann man wohl bolorat huzvatsik? Tut da weg, yes. Mikani Barov. Mikani Barov zes nerkasnem iravichaka vontsa. Duk gitek vor. Amba zhovortakan ais andvzuma. Rekavarelu hamar. Yegel e khagakatsiakan nakhadzernutyun. Ուրեմն, որը կոչվել է։ Նախաձեռնության կողմից մի նպատակա դրվել։ Նախաձեռնությունը կոչվում է հակաճգնաժամային նախաձեռնության խորհուրդ։ Նպատակը հետևյալն է։ Մենք գիտենք, որ մենք գտնվում ենք ճգնաժամի մեջ, խորը իշխանական ճգնաժամի մեջ։ Այսօր մեր երկիրը գտնվում է իշխանության դեֆիցիտի մեջ, այսինքն ժողովրդի միստվար հատված, այլևս ոնց որ թե չի ուզում կառավարվել այսօր գործող իշխանության կողմից, այս խնդիրը այս կողմին ներկայացնելու նպատակով ստեղծվել է այդ խորհուրդը։ Խորհրդի հիմնական նպատակն է եղել հանդես բերել, ձևակերպել այն պահանջները, այն քաղաքական պահանջները, որոնք ձեր անունից պետք է ներկայացվեր, ձեզ հետ իհարկե պայմանավորվելով ներկայացնել իշխանություններին, եւ ձեր բոլորի համաձայնությամբ եղել է, որ այդ խելոք սուս մնացեք մեր եղել է, որ սուս մնացեցի, ես էլ եմ հետները եղել է, այնպես որ մեր գերագույն նպատակը մենք համարել ենք նախ եւ առաջ առանց արյունահեղության դուրս գալ այս ճգնաժամից։ Սա է եղել մեր գերագույն նպատակը։ Մեր գերագույն մյուս նպատակն է եղել մեր ապստամբ տղաների պահանջները լեգիտիմացնել։ Աս կարծես թե ես կայնած եմ, դուք ուրեմն մի բան։ Մինչ այսօր կարծես թե այդ խնդիրը իրագործվել է։ Այսօր արդեն իշխանություններին պարզ է, թե ինչ հսկա զանգված ժողովրդի ինչ հսկա մասսա չի ընդունում իրենց մոտեցումները, չի ընդունում ոչ միայն իրենց կառավարությունը, այլ նաև չի ընդունում իրենց մոտեցումները կոնկրետ իշխանական այս ճգնաժամը լուծելու, ուրեմն ներքին այս ճգնաժամային իրավիճակից դուրս գալու ելքեր չի առաջարկում համենայն դեպս հավաքված մասսայի եւ նրանց համակիրների կողմից։ Ճգնաժամային նախաձեռնող խորհուրդը իր այս դերը կատարել է։ Ես կարծում եմ, որ դուք բոլորդ կարող եք դրան որպես հավանության նշան ծափով բանով ցույց տալ։ Բայց սրա վախտը չի։ Հիմա ազգի կեսը նստած։ Հիմա գործող վարչակազմը համակարգված ձևով գլխատես այս նախաձեռնությունը։ Ես կբրեմ նախաձեռնության անդամների նախաձեռնության անդամները մեծի մասամբ ձերբակալված են։ Պարզ է, որ մենք էլ ենք սպասում, որ երբ են մեզ վերցնելու։ Հիմա խոսելու բան ունես, ասելու ես։ Լավ, այսքանը ներկայացնելուց հետո ես ասեմ, ձայնը տրվում է նախաձեռնող խորհրդի անդամ հակաճգնաժամային նախաձեռնող խորհրդի անդամ Ալբերտ Բաղդասարյանի։ Այո, հիմա ես ունեցել եմ հաղորդում։